Բարի ձեզ երի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ լուսի post-scriptum հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Նիկ Իսագուլյանը, շնորհակալ եմ պարանացել։ Բարի ձեզ։ Ես չնայած դուք տնտեսագետ չեք, բայց ես այնուամենայնիվ կխնդրեի քաղաքական տեսանկյունից այնուամենայնիվ գնահատել այս վայրի վերումները տարադրամի հետ կապված։ Կա այդտեղ քաղաքական գործիչների գործ, թե միայն տնտեսագետներին պետք է թողնել։ Ուրեմն երկու տիպի վերլուծություններ կան, լավ տնտեսագետներ, որոնք բավականին լուրջ վերլուծության են ենթարկում։ Տնտեսագետ կա նաև մեր թիմում, հա, ունենք Արսենը Մելքսեցյան, որը թեմայով բավականին լուրջ վերլուծական է գրել, շատ հաճախ կարդում եմ Հրանտ Բագրատյանի վերլուծությունները կապված ներկա տնտեսական իրավիճակի մասին, ինչու՞ չէ նաև իշխանության ներկայացուցիչների բացատրությունները, կարդալով դրանք զգում ես, որ երկուսն էլ արկա է։ Եվ քաղաքական ենթատեքստ, եւ տնտեսական։ Քաղաքականի վրա ասենք, թե ծանրանում։ Եթե քաղաքականի վրա ենք ծանրանում, դա այն է, որ ըստ էության ցավոք սրտի հայաստանյան իշխանությունները չեն տիրապետում այն իրավիճակին, որ արկա է Հայաստանում։ Դրանք լինեն ներքաղաքական գործընթացներ, արտաքին քաղաքական գործընթացներ, սոցիալ-տնտեսական գործընթացներ եւ ընդհանրապես իշխանական բուրգը որպես այդպիսին մեկ խնդիր է լուծում։ Բոլորը վերիցվար, միայն տարբեր կարգի սեղաններում դա կլինի քեֆի սեղան, դա կլինի բանակցությունների սեղան, դա կլինի ինչ որ հարցերի քննարկման սեղան, փորձում են ցույց տալ, որ իրանք անվերապահ նվիրված են երկրի ղեկավարին։ Իսկ թե իրենց բնագավառում ինչ է տեղի ունենում, սա էական չի, ինչ է տեղի սոցիալ-տնտեսական կյանքում իրենց համար բացարձակ էական չի։ Եվ դրա վառ ապացույցը նաև այն է, որ վերջին շրջանում ես լինում եմ հատկապես հայաստանյան մարզերում եւ բոլոր այն երևույթները, որ առկա է, թվում է, թե իշխանություն չկա։ Հասարակությունը ընդանում է մի ուղիով, որտեղ ոչ պետական կառավարում կա, ոչ պետական աջակցություն կա, ասենք գյուղապետ, չգիտեմ, քաղաքապետ։ Մի խնդիր են լուծում, հենց գնում ես, իրանց համար շատ կարևոր է, թե տվյալ մարդը, ասենք, ինչ քաղաքական, եթե ինքը հանրապետական չի, այլ դրեմի անպայման պետք է բոլոր կառույցները զբաղված են, թե տվյալ մարդը ինչու է հայտնվել անկարծ իրանց գյուղում։ Ամեն ինչ ենթարկում է մեկ, բացառապես մեկ գաղափարի՝ նվիրվածության հանրապետության ղեկավարի։ Եվ սա արդեն նշանակում է, այդ մարդիկ ուրիշ զբաղմունք չունեն, որտեղ իրանք շատ լավ հասկանում են, որպեսի պաշտոնավարեն, դրա համար անհրաժեշտ չի, որ տնտեսությունը զարգանա, քաղաքական կյանքը, սոցիալական կյանքը նորմալ լինի, շատ կարևոր է, թե ինչքանք ինչքանով են նվիրված ղեկավարին եւ ընտրությունների ժամանակ ինչքան ձայն են ապահովելու իրենց տարածաշրջանից։ Դրանց թվում են նաեւ ձեզ կենտրոնական բանկը եւ կառավարությունը։ Ես կարծում եմ բոլորը, բոլորը։ Ճիշտ է, ինչ որ տեսություններ գիտեն, ինչ որ բաներով առաջնորդվում են, բայց ամենևին պլանավորում, որևէ իրավիճակի համար նախորոք նախապատրաստում գույություն չունի։ Ես դրանում բացարձակ վստահ եմ եւ կարծում եմ այնը ինչ տեղի ունենում, իրանք չեն էլ հասկանում, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Կարող է ինչ որ մեկը, հա, մեծ ինտերվենցիաներով, դրամական կամ դոլարային, մեր շուկան ոնց ուզենա փոփոխի, մեկ օրվա մեջ, մեկ ժամվա մեջ, եւ իրենք դրա դեմ որևէ քայլ անել չեն էլ կարող, ես կարծում եմ ամբողջ ողբերգություն հենց կանեմ։ Ինչ քայլ մոտավորապես էլի, այդպես գաղափարախոսական տեսանկյունից ինչ քայլեր եք դուք տեսնում։ Նախ եւ առաջ հասկանում եք, պետք է ձևավորվեն իշխանություններ, որոնց մոտ գերխնդիրը կդառնան Հայաստանում առկա բոլոր խնդիրների լուրջ քննարկումը։ Տարբեր մարդկանց հետ, մասնագետների հետ, տարբեր քաղաքական ուժերի հետ, տարբեր հասարակական կազմակերպությունների հետ։ Վերջապես ինստիտուտներ, որոնք քննարկեն միջազգային փորձը, որոնք վերլուծությունների կենթարկեն Հայաստանում այդ խնդիրները եւ այդ խնդիրների համար լուծումներ կառաջարկեն, որոնք կարող է ինչ-որ մեկի սրտով չլինեն, հակամենաշնորային կլինեն, չգիտեմ, այլ կարգի խնդիրներ կլինեն, բայց հստակ այդ հարցերը կդրվեն քննարկման եւ ըստ իրավիճակի կդրվեն լուծումներ։ Հասկանում եք, այլապես ինչ ենք մենք անում։ Նույնիսկ մինչեւ այսօր, երբ որ գյուղերում գնում ես, մարդիկ սպասում են ինչ-որ օգնության, մարդիկ սպասում են, թե այդ տեսեք 1 միլիարդ 100 միլիոն դրամ մեր մարզին տրվել է որոշակի աջակցության ֆոնդ, բայց մենակ տալիս են այս գյուղին, որտեղ այդ գյուղի գյուղապետը հանրապետական է, այն մյուսինը բարգավաճ են, դեղ դաշնակցականին նրանց ոչինչ չեն տալի։ Այսինքն այս կարգի խնդիրները ստեղծում են մի իրավիճակ, որտեղ մասնագետը իրական չի իր իմացությունը եւ հնարավորությունները կյանքը փոխելու։
Nu știu că în care vori Irakul să acționeze cam pat cane luciune, care au et pat cane luciune mi-a imat tasan cam pochfel. Unde vii va luciune este va gorțo vișhanuțean. Duc ai asta ce spasem în ocnuțiuneri, duc ai toke bana can nu schal în cartico vicea că ce găzgum art can smeci, vor nu spasem în nici vor bare gorțuțean, nici vor ocnuțean. Ce, mi-a dat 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 ce, mi-a Եվ իշխանության ներկայացուցիչների հետ եւ հանրապետականների հետ եւ բարգավաճի եւ մյուս կուսակցությունների նա ինչու՞ չի հասարակ քաղաքացիների։ Ասենք ունենք 65,000 հեկտար վարելահող, որոնցից այսօր մշակվում է 500 հեկտար։ Ինձ համար սարմանալի էր, ոնց կարող է։ Այնել բերի հողեր, հրաշալի հողեր եւ ժամանակին այդ շրջանը թե անասնապահության առումով մսի տեսքով, թե կարտոֆիլի արտադրության մեջ առաջնակարգ տեղեր է զբաղեցրել։ Պարզվել է, որ գյուղացին գիտեք ինչ Mi խնդրանք ունի, որ իրան չխանգարեն. Ինքը ասում է, եթե ես հողը թողնում եմ անտեր, ոչ մեկ ինձ ոչինչ չի ասում. Բայց ինձ ես սկսում եմ մշակել, միանգամից հայտնվում են հարկահավաքներ ու տարբեր կարգի գերատեսչություններ, որոնք արդեն տարբեր բաներ են պահանջում ինձանից. Սա վարձը, որ հարկեր չհավաքեն նրան։ Չէ, հիմա գիտեք ինչ, եթե շրջանը նենց է, որ եթե ինքը հարկ ջրի վարձ չգիտեմ ինչի վարձ է տալի, արդեն չի կարող, որտեվ այսօր ինքը ազատ դրամական միջոցներ չունի, պետք է վարկ վերցնի պետությունից, որպեսզի կարողանա որոշակի բան զարգացնել։ Վարկային տոկոսները այնքան բարձ են եւ վարկ կարողանում են ստանալ մենակ նրանք, ովքեր աշխատում են։ Իսկ այդ շրջաներում ովքեր են աշխատում։ Բանակում ծառայողները, ազգային անվտանգության աշխատիկները, ներքին գործերի ոստիկանության աշխատիկները, պետական համակարգում աշխատողները։ Նրանք ընդ որում շատ-շատեր են, նույնիսկ վարկ վերցնում են իրենց հարազատների համար, որտեղ մենակ իրանք կարող են վերցնել։ Տալիս են այդ հարազատի, բայց հարազատը հենց սկսում է որոշակի ներդրումներ անել հողի մեջ, միանգամից հայտնում են ինչ-որ մարդիկ, որոնք ըստ էության ոչ թե օգնում, այլ խանգարում են։ Մարդը հայտնում է տոկոսների այդ բանի տակ, ճնշման տակ, ընդ որում, հիմա տեսեք, ասենք, օր աշխատանք ուներ, ընդհանրապես նա նույնիսկ ազգային անվտանգության աշխատակից է, եղբայրը վերցրել է այդ փողը տոկոսով, տվել է եղբորը, եղբորը թույլ չեն տալի, որ նա կարողանա նորմալ արտադրություն ձևավորել, կամ նենց է պայմանները, որ դրա հնարավորությունը չկա։ Իսկ մարդը ընկնում է տոկոսի ճնշման տակ, եւ ըստ էության ոչ միայն շարքային գյուղացին, այլ նրա աշխատող եղբայրը հայտնվում է ծանր վիճակում։ Այսօր ամբողջ պետության մեջ մարդիկ բանկերին պարտք են։ Որ արդյունք ես պատճառը որն է, դե լավ պետություն էր կարող էր չէ ինչ-որ բան ձեռնարկել, ստեղծեր պետական մի հատ բանկա, որը կամ անտոկոս կամ շատ ցածր տոկոսներով այդ նույն գյուղացիներին կսպասարկեր, 3 տարի, 5 տարի, 7 տարի կազատեր բոլոր կարգի հարկերից, մարդիկ վերջապես հողից ինչ-որ բան կստանային, կարևորն էն է, որ իրենք կաշխատեին իրենց լույսի վարձը, հա ջրի վարձն է, մյուս կոմունալ վարձերը կարող էին վճարել, եթե չի աշխատում, ոչինչ չի արտադրում, ինքը դառնում է ինչ, արդեն կախված մենակ այն սոցիալական նպաստից։ Լավ պետությունը դեռին չի շահում։ Գոնե հնարավորություն տա այս մարդը աշխատի, իր ընտանիքը իր հարազատներին պահի, գոնե պետությունը այդ մի հոգսից կազատվի։ Ուրեմն կարելի է, չէ, այդ շրջանների համար իսկապես մի քանի տարի հարկերի ազատման խնդիր դնել։ Դրել են սահմանամերձ, որոշ գյուղեր մտնում են այդ ցուցակների մեջ, բայց հարկավոր է գնալ հենց տեղերում ուսումնասիրել ինչ վիճակ է, հենց կոնկրետ բնակավայրի համար, դժվար չի Հայաստանի պարագայում, կոնկրետ բնակավայրի համար, բնակավայրի համար որոշում կայացնել։ Օրենքով նենց նախատեսել, որ կառավարությունը կամ տեղական ինքնակառավարման մարմինները կամ մարզպետարանը հնարավորություն ունենա այդ տարածքի, կոնկրետ այդ տարածքի համար որոշում կայացնել։ Օլիգարխի բիզնեսը, իր բիզնեսը կգրանցի կարմիրում, հարկերից կազատվի, ավելի վատ կլինի։ Պարոն Աբրահամյան, ես ընդունում եմ, որ այդ շատ նաիվ արդարացում է նաև իշխանավորների համար։ Լավ, մենք բոլորս մեկս մյուսին ճանաչում ենք։ Եթե Հայաստանն էլ այնքան բան չի, մի օրում կարելի ամբողջ Հայաստանը շրջել։ Լավ, 10 հոգի չկան մարդիկ ամեն մի մարզում մեկը, որ տեսնի այդ արտադրությունը իսկապես այդ գյուղում է դրված, թե Երևանում դրված են դեռ գրանցված։ Դա այնքան հեշտ է պարզել, ախր սա պատճառը բերել, որ այդ իսկ պատճառով մենք չենք կարող, դա հիմարություն է եւ ինքնաարդարացման միջոց։ Մարդը չի ուզում, չեմ ասում, ես հակադարձում եմ, բայց ով տենց ասում է, դա նշանակում ինքը պրոստո արդարացնում է, ուղղակի արդարացնում է իր անգործնեությունը։ Քաղաքական խնդիրներից խոսենք, Երյակին ուրեմն միացել է մի շարք ուսակցություններ, այդ ձենթում նաեւ ձերը, դուք դրանով Երյակը կամ համաժողովրդական շարժումը հզորացավ ձեզ։
ամեն մեկի մասնակցությունը կամ միանալը բնականաբար հզորացնում կամ ուժեղացնում։ Եթե մենք այսօր միացել ենք, մենք ուղղակի դատարկ տեղը նստած չենք եւ մենակ հարցազրույցներ չէ որ տալիս ենք։ Ես կարծում եմ եւ իշխանությունները եւ ինչու՞ չէ նաեւ հերրակը, հատկապես Բարգավաճ Հայաստանը, որի հետ մենք շատ ակտիվ համագործակցում ենք, կան որոշակի հանրահարականներ, առաջադրանքներ, որ մենք ինքներս կամով ինվերտում ենք մեր վրա եւ իրացնում ենք։ Օրինակ, ասենք ես վերջերս ես շրջում եմ համարյա թե բոլոր մարզերով ամբողջ հանրապետության տարածքով, որոնց գյուղեր, քաղաքներ, որևէ շրջան կամ գյուղ կամ շրջկենտրոն դուրս չի մնում մեր տեսադաշտից, փորձում ենք ընդհանուր իրավիճակը գնահատել, խնդիրները իմի բերել ամեն մի շրջանի նայելով առանձին-առանձին եւ դրանք ներկայացնել շարժման ընդհանուր գրասենյակին, ընդհանրական գրասենյակին։ Սա շատ կարևոր աշխատանք է, որ ինքներս մենք պարտավորվել ենք անել եւ հիմա անում ենք։ Եվ կարծում եմ դա շատ անհրաժեշտ է, այսինքն ուղղակի միանալ միանալու համար չի։ Միանում ես, որ ինչ-որ բանով կարող ես։ Մնացածը, ասենք Տիգրան Կարապետիչները, ես գիտեք, չեմ փորձել ամեն մեկի ֆունկցիան առանձին իմանալ։ Բնականաբար մարդիկ կան, որ քաղաքական որոշակի խնդիրներ են լուծում, մարդիկ կան, որ ասենք ենկարկի խնդիրներ, որ հիմա մեր կուսակցության անդամներն են իրենց արժեվ դրել եւ լուծում։ Բայց կարևոր է, որ գիտակ մարդիկ շատերը ստեղծում են տարանձին հանձնաժողովներ, որտեղ տարբեր կարգի հարցեր են քննարկում եւ նախագծեր են ներկայացվում։ Շատ կարևոր են այս կարգի աշխատանքները եւ կարծում եմ ամեն մեկի միանալը, դա կլի շարքային քաղաքացի, գիտնական, անհատ գործիչ, քաղաքական կազմակերպություն կամ հասարակական, շատ կարևոր է, որ աջակցեն, որտեղ Հայաստանում վերջապես մենք պետք է գանք մի վիճակի, որտեղ հասարակությունը իմանա, որ իր ակտիվությամբ ինքը կարողանում է ինչ-որ բան։ Հիմա իմանում է, թե չի իմանում։ Ես կարծում եմ, որ շուտով կիմանա։ Շատ կարևոր է, գիտեք ինչ, շատ մեծ վախ կա հասարակության մեջ, հատկապես մարզերում։ Երևանը եթե մի պահ մոռանանք, բայց օրինակ գյուղերում, հա, մարդիկ վախեցած են, մարդկանց այլ մտածողությունը խանգարում է, հա։ Որտեվ եթե որևէ ազգից մեկ հոգի աշխատում է, ուրեմն արդեն դա թիրախ է, որ ցանկացած մեկ ուրիշի քաղաքական ակտիվության պարագայում այս աշխատող բարեկամը գա եւ ասի, գիտես ինչ, արդեն ինձ մարզպետարանից, գյուղապետարանից, թաղապետարանից կանչել են, եթե դու շարունակես ինձ գործից կազատեն։ Իսկ դու գիտես, որ 7 երեխայի կերակրումը մենակ ես եմ, այսինքն մարդկանց գցել են սարսափելի կախման մեջ։ Մարդը եթե հանկարծ որևէ փոքր բիզնես ունի կամ որևէ կերպ աշխատելու հնարավորություն ունի, բայց քաղաքականապես ուզում է ակտիվանալ, անմիջապես համապատասխան մարմինները գալիս են այնտեղ։ Այսինքն իշխանությունը, իշխանական բուրգը ամբողջությամբ զբաղված է մեկ խնդրում՝ թույլ չտալ մտածողություն, թույլ չտալ քաղաքական ակտիվություն, թույլ չտալ, որպեսզի հանկարծ իշխանություններից որևէ մեկը լսի։ Դուք այդպեսի փաստեր ունեք, հրապարակել եք։ Ունեմ ես, այո, ես աննազգաններով կարող եք ասել։ Գիտեք, կարծում եմ, երբ որ մենք ամբողջ հանրապետության տարածքով մեկ այդ խնդիրը իմի կբերենք, մենք ընդհանրական զեկույց կներկայացնենք, ինչու՞ չէ նաև այդ զեկույցների հիման վրա անպատասխան ելույթներ, ասուլիսներ, ինչու՞ չէ նաև ձեզ մոտ հյուր կլինենք եւ այդ հարցերի պատասխաններ կտանք նաև ազգանունների, ինչու՞ չէ։ Գագիկ Ծառուկյանը եւ ԲՀԿ ֆրակցիայի կեսը, եթե ոչ կեսավորեն, նույնպես ունեն ոչ փոքր բիզնեսներ, նրանց են խանգարում, թե չեն խանգարում։ Ես աշխատել եմ այդ հարցի մեջ չխորանալ, բայց վստահ եմ, որ այո, որը մեկ պատմության մասին բոլորս շատ լավ գիտենք, հա, եւ ցեմենտի գործարանի հետ արարատի ցեմենտի գործարանի որոշումը։ Ինչ է տեղի ունեցել։ Եվ որ ջրերը փակեցին, հետո տարբեր կարգի մարմիններ եւ այլ եւ այլը, բնականաբար խանգարում են։ Բայց ի տարբերություն, ասենք, այն քաղաքական կուսակցությունների, որոնք մինչ այդ որոշակի քաղաքական կշիռ եւ այնպես մեծ ներկայություն չունեին ազգային ժողովում, Բարգավաճ Հայաստան ես առումով բավականին դերևի ճիշտ, հա, ժամանակի առումով ճիշտ կողնորոշվեց, նախ կարողացան ստեղծել այն բազան, որ հիմա կա, դա ֆրակցիան է, դա իսկապես հզոր կուսակցությունն է, կուսակցություն, որ ինքնաբավ է, ըստ էության որևէ շրջկենտրոն կամ մեծ գյուղ չկա, որտեղ չունենա իր գրասենյակները, իր շտաբները, եւ այս պարագայում շատ դժվար է իրենց վրա ուղղակի ճնշում գործադրել։ Որտեւ այդ կառույցը է։ Դա թող բոլորը մտնեն ԲՀԿ եւ նրանց վրա։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում ՀՀԿ-ն իր արժեք այնպես խնդիր է դրել կամ որևէ
բոլորի մտնելը ինչ որ բան կարող է տենց այդ առումով փոխել, դա կդառնա նույն հանրապետական կուսակցությունը, որտեղ բոլորին, հա, ով կարևոր չի, բոլորը ուզում են մտնել, որտեղ մենակ դրանով կարող են իրենց ապահովագրել։ Ի միջոց այդ առումով Բարգավաճ Հայաստանը նույնիսկ այս հա շարժման ընթացքում բոլոր քաղաքական ուժերի հասարակական կազմակերպությունների եւ անակ մարդկանց հնարավորությունները շատ հրաշալի օգտագործում է։ Եվ ամենևին բան չի, իմիջայլոտ չեն պարոն Սարուկյանին խոսքերը, որ մեզ համար կարևոր չի, որ դա լինի մեր բարեկամը, մեր հարազատը, մեր կուսակից անդամը, կարևոր է, որ տվյալ մարդը ունենա այն իմացությունը, որ տվյալ բնագավառի համարում է, եւ նրանց առաջնայնություն պետք է տալ։ Այս թեզը արդեն շարժման մեջ կիրառվում է եւ օգտագործվում է։ Հիմա զուտ խոսքեր չի։ Կոպիտ ասած, մյուս տարի դուք վլաստը վերցնում եք, թե չէ։ Նորից եմ կրկնում, ամենևին խոսքը վլաստ վերցնելու մասին չի։ Ես ասել եմ, որ շարժման հիմնական նպատակը իշխանապողություն, բարակապակցությունը շատերը այլ կերպ են ընկան, ինչ որ մեկից իշխանությունը պետք է վերցնենք մեզ, ոչ, նախ եւ առաջ իշխանությունը սահմանադրության ժողովրդին է պատկանում, որը խլված է ժողովրդից։ Իշխանապողությունը նախ եւ առաջ նշանակում է այդ իշխանությունը վերադարձնել ժողովրդին։ Այսինքն ժողովրդը իր ճնշման միջոցով պարտադրի իշխանություններին, որ այդ իշխանությունը վերադարձնեն իրեն, եւ դրանից հետո նոր միայն ընտրությունների միջոցով դրանք կլեն արտահերթ հերթական։ Հիմա դժվար է ասել, շատ լավ կլի, որ դրանք լինեն արտահերթ, եւ կարծում եմ դրան է գնում ամեն ինչ։ Արտահերթ ընտրությունների միջոցով ժողովուրդը ազատ ու արդար քվեարկության ընթացքում իր ձայնը, իր մանդատը տա նրա այն քաղաքական ուժին, որ ինքը ուզում է։ Դա կարող է լինել Բարգավաճը, դա կարող է լինել ՀԱԿ-ը, դա կարող է լինել նորից հանրապետականը, բայց շատ կարևոր է, որ ժողովուրդը ինքը ազատ կամարություն միջոցով կարողանա այդ իշխանությունը որևէ մեկին տալ, իր մանդատը իշխանության երկիրը ղեկավարելու համար։ Իշխանապողությունը ես հասկանում եմ եւ կարծում եմ բոլորը հենց դա ի նկատի ունեն։ Նախ եւ առաջ իշխանությունը, որը խլված է ժողովրդից, վերադարձնել ժողովրդին եւ ընտրությունների միջոցով ցույց տալ, որ ժողովրդը ինքը որոշի, թե ումն է տալիս իր իշխանությունը։ Ինչ է նշանակում իշխանությունը վերադարձնել։ Այս պլանշետը իմն է, ի՞նչ է նշանակում, ես տալիս եմ պլանշետը ժողովրդին, ի՞նչ եմ անում։ Չէ, համանդրությամբ երրորդ կետը հստակ ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Որևէ անհատի կամ կուսակցության կողմից իշխանության ուզուրպացումը, դա քրեորեն պատժելի առարկ է, հանցագործություն։ Հիմա ես չեմ էլ վարանում ասել, որ հանրապետական կուսակցությունը ըստ էության ուզուրպացրել է իշխանությունը, ժողովրդից խլել է, եւ այլևս ընտրությունները որպես այդպեսին իրանց դերակատարումը չունեն։ Որ պահին է խլել, որ թվականին։ Ես կարծում եմ 2008 թվականին, թե 2003 թվականին։ Դա ինձ էլ չասենք, 96 թվականին։ Այն պահից, երբ որ Շարմազանովը հայտարարեց, որ այսուհետ բոլոր նրան մինչև մոտակա 10-15 տարիների ովքեր ուզում են դառնալ վարչապետ կամ նախագահ, պետք է անցնեն Մելիք Ադամյանով։ Չի ասում ընտրությունների միջոցով պետք է ընտրվեն, պետք է անցնեն Մելիք Ադամյանով։ Շարմազանովի խոսքերը դες համար այդպեսի նա որպես քշուր ունի, նա ինքը ընդ որում ուշադիր կարդացեք, ինքը ասում է, որ ինքը փոխանցում է ժողովրդին հանրապետական կուսակցության եւ հանրապետական կուսակցության ղեկավարի դիրքորոշումը։ Չէ, սա արդեն կուսակցության դիրքորոշում է։ Որևէ մեկը իրենց կուսակցությունից չդատապարտեց եւ չասեց, որ մեր խոսնակը չի արտահայտել հանրապետական կուսակցության դիրքորոշում։ Սա արդեն բացահայտ մարդիկ չեն էլ վախենում ասել, որ մենք իշխանությունը ուզուրպացրել ենք եւ մոտակա 10-15 տարիներին ամեն ինչ կանցնի մեր մոտով։ Այդ պահից եմ ես չեմ ուզում ասել ընտրությունը։ Ես ասում եմ, այդ պահից արդեն հստակ իրենք ասում են, որ իշխանությունը ուզուրպացրել են։ Եվ այդ պահից սկսած բոլոր քաղաքական կազմակերպությունների, ինչու՞ չէ նաև ժողովրդի խնդիրը պետք է դարձնել այդ իշխանությունը վերադարձնել իր իրական տիրոջը ժողովրդին։ Հիմա պլանշետը ձեր անձնական սեփականությունն է, իշխանությունը ժողովրդի սեփականությունն է։ Եթե այս պլանշետը իմը լիներ եւ ժամանակավոր տված լիներ ձեզ օգտագործման, ես նաեւ իրավունք կունենայի դա ձեզանից հետ վերցնելու այն։ Հիմա իշխանությունը պատկանում է ժողովրդին, նա ընտրությունների միջոցով դա տվել է ինչ որ մեկին, բայց հիմա նա փորձել է ուզուրպացրել եւ չարաշահել, հա, քրեորեն հանցանք է կատարել։ Հիմա ժողովրդը իր իշխանությունը վերադարձնում է իրան, սա նորմալ երևույթ է։ Ժողովուրդը ուզում է վերադարձնել իշխանությունը։ Ես կարծում եմ միանշանակ այո։ Որը իմ այցելություններում հավատացեք, մեծ մասը վախենում է դիրքորոշում հայտնել։ Բայց երբ որ բոլորի հետ զրուցում ես անհատանը, ընդվորում իշխանության մեջ եղածների բավականին լուրջ պաշտոն զբաղեցնող մարդիկ, իրենք են հոգնել այդ վիճակից եւ իրենք են ասում, որ այլևս այս կերպ աշխատել չի կարելի։ Այո, իշխանությունը պետք է վերադարձվի ժողովրդին, սա փաստ է։ Ժողովուրդը ուզում է դա։ Իրացման մեխանիզմները իրամ դի առաջնորդ են քաղաքական կազմակերպությունները եւ այս պարագայում երկրի դերակատարությունը այդ առումով կարծում եմ բավականին դրական
արդյունք կարող է ունենալ, եւ եթե երակը բնադրան, հավատացեք, որ ժողովրդական հասարակական աջակցությունը միանշանակ լինելու է։ Երևանում չեն վախենում, չէ՞։ Երևանում, ասենք, ինձ փողոցում միշտ ընդվորում 20 տարի, հա, մոտենում են մարդիկ, ովքեր ես ճանաչում են, ասում են՝ «Վայ թաղեմ ես դրանց, վայ թալանեցին, վայ սրիկաներ» եւ այլն։ Դա նշանակում է, որ նրանք ուզում են իշխանությունը վերադարձնել իրեն։ Ես կարծում եմ, այո, դա հենց դա էլ նշանակում է, բայց ցավոք սրտի մենք հասարակության մեջ արդեն բան ենք արել, հա, այդ միտք խաղավաղել ենք ժողովրդի մեջ։ Շատերը նույնիսկ արդեն հիասթափություն են աշճանը, որ մեկ է մենք ինչ էլ անենք, այնտեղ իրանք ոնց ուզենում նենց գրելու են։ Պետք է վերադարձնել այդ հավատը, որ ոչ, տենց չի լինելու, դու ինքդ այն ինչ գրես բուլետինի վրա, դա պետք է դառնա որպես հիմնական գործոն, ոչ թե թե իրանք ինչ կգրեն։ Հիմա սա պետք է վերադարձնել, որ իրան հենց քաղաքականապես ամեն մեկին ակտիվացնելով, ամեն մեկը պետք է հասկանա, որ իր գործնեության արդյունքում ինքը կարող է հասնել դրան։ Այս հիասթափությունը պետք է վերացնել, եւ կարծում եմ քաղաքական ուժերի հիմնական խնդիրը հենց սա է՝ հասարակությանը ակտիվացնել, քաղաքականապես նրան ասել, որ ոչ, քո ձայնը լսելի պետք է դառնա, լսելի պետք է դառնա հենց քո միջոցով, դու ինքդ պետք է ճնշես, դու վերջապես մեծամասնություն ես, լավ, իշխանությունը թող լինի 5%, բայց 95% այդ ժողովուրդն է։ Ժողովուրդը հասկանա, որ ինքը պարտավոր չի ենթարկվել 95%-ին, այլ 5%-ը պետք է ենթարկվի այդ 95%-ը։ Մարդիկ կարող է բողոքեն, կարող է շատ վատ բաներ ասեն իշխանությունների ժամանակ, իշխանությունների հարցին, բայց ընտրությունների ժամանակ նրանք ձայնը տալիս են նրան, ով ընտրակաշարք է բաժանում, այսինքն ԲՀԿ-ին եւ ՀՀԿ-ին, չէ՞։ Հիմա ով ավելի շատ կբաժանի, նա էլ կհաղթի։ Ես չեմ կարծում, որ այդպես է, բավական է հայտնվել մարդիկ, առաջնորդներ, եւ հիմա երակը ըստ էության իր վրա վերցրել այդ ֆունկցիան, որը ասի, որ այդ գումարը, որ քեզ տալիս են 10-15000 կամ 25000, քեզանից գողացված գումարի սկի 0.1%-ական մասը չի։ Եվ ինքը կհասկանա, որ բավական է ինքը ընտրության միջոցով ձևավորի իշխանություն եւ կունենա դրա հազարապատիկը։ Այսինքն ինքը պարտավոր չի լինելու սպասի, որ որևէ մեկը իրան 25000, ես մաքսիմում թիվն եմ ասում, հա, փոխտա, որ ինքը 2 օր կուշտ ուտի։ Ինքը կհասկանա, որ իր ձևավորած իշխանության շնորհիվ ինքը կարող է ոչ միայն ամեն օր կուշտ լինել, այլ սերունդների համար էլ, ոչ թե պարտք կուտակի պետական, այլ ընդհակառակը ռեզերվ պահեստային բան ստեղծի, որ իր սերունդների համար ավելի հեշտ լինի։ Վերջի հարցը չեմ կարող ճասել, վարի մեկից ուրեմն, եթե անդամ ստերեոտիպին կդառնանք, դա ինչ որ ձևով դրական կամ բացասական ձևով կազդի ներքաղաքական պրոցեսների, թե դա լրիվ ուրիշ այլ պրոցես։ Ես միշտ եղել եմ այն տեսակետին, որ Հայաստանի ներքաղաքական գործընթացները բացառապես պայմանավորված են Հայաստանի ներքաղաքական գործընթացներով եւ ժողովրդի ակտիվությամբ։ ԵՏՄ-ի անդամ կլինենք, թե որևէ այլ կազմակերպության անդամ, դա որևէ կերպ չի կարող ազդել, եթե մենք ինքներս մեզ չդնենք նման վիճակի մեջ։ Եվ եթե հասարակությունը, քաղաքացիներն իրենք ակտիվ լինեն, բացառապես իրենք են որոշելու Հայաստանի քաղաքական ապագան եւ քաղաքական իշխանության ապագան։ Շնորհակալություն, պարոն Սագոնյան։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Սագոնյանը, մենք կհանդիպենք 2 շաբթի օրը, ստեսություն։ Thank you.